Խաղաղության մասին ուղերձների պատասխանը միշտ չէ, որ խաղաղությունն է լինում։ Բաքու մեկնած հայ քաղհասարակության ներկայացուցիչները իրենց հետ բերել էին Ալիևի օգնական Հիքմեթ Հաջիևի ուղերձը՝ պատերազմներին վերջ տալու, խաղաղ ապրելու, հարաբերությունները կարգավորելու մասին։ Սակայն երբ փակում ենք դիվանագիտական ուղերձների թղթապանակն ու պարզապես մտնում սոցիալական հարթակ, կարդում մեկնաբանությունները, պատկերն ամբողջանում է։ Ադրբեջանական հասարակությունը պատրաստ է արդյոք խաղաղության, կամ ինչքանով է պատկերացնում մեզ հետ նույն տարածաշրջանում ապրելու գաղափարը։ Իմ գործընկեր Անի Աբաղյանը պարզապես կարդացել է Բաքու մեկնած հայ պատվիրակներից մեկի հարցազրույցի մեկնաբանությունները, խոսել նրա հետ և փաստերն ու մեկնաբանությունները շարել կողք կողքի, ստանալով փազլի ամբողջական պատկերը։ Դիտենք ռեպորտաժը։ Разница, которая очевидна, что Տարբերությունն ակնհայտ է, ավելի շատ են կանաչ տարածքները։ Ինձ համար սա սիմվոլ է այն մասին, որ և Հայաստանում, և Ադրբեջանում մեր հարաբերություններն ավելի կզարգանան այս ուղղությամբ։ В этом направлении. Բաքու ժամանած հայ պատվիրակներից Բորիս Նավասարդյանն ամփոփել ու դրական փոփոխությունների հասնելու ակնկալիքով է Երևան եկել։ Նրա աչքերում կանաչող Երևանն ու Բաքուն դրական խորհրդանիշ ունեն հայ-ադրբեջանական հարաբերություններում։